Matematika yerort dasaran das 88. Հայկը կհասնի իր անունը կրող վահանակին, եթե առաջնորդվի առաջարկված քայլաշարով։ Հերթականությամբ ասա այն վանդակների համարները, որոնցով պետք է անցնի Հայկը. 70 անգամ 9 հավասարը 630. Փոքր է դա 300-ից, ոչ, փոքր չէ գնալ աջ դռնով։ Գնացինք աջ դռնով, հաջորդ քայլում կբարձրանանք դեպի վեր և կունենանք 60 անգամ 8, կստանանք 420, կիջնենք ներքև, կհանդիպենք 120-ը բաժանած 6-ի արտահայտությանը, 20, ապա կբարձրանանք վեր, կհանդիպենք 40 անգամ 9 գործողությանը, կստանանք 360, և հետո 360-ը կբաժանենք 6-ի, և կստանանք 60. Վարժություն 520. Մեկնաբանիր խնդրի լուծման նպատակով այգի կազմած գծապատկերների և հավասարությունների իմաստները. Երկու արկղում կա 64 կիլոգրամ խնձոր, երկրորդում 4 կիլոգրամով ավելի է, քան առաջինում, քանի կիլոգրամ խնձոր կա յուրաքանչյուր արկղում. Գծապատկերն արված է, երկրորդ արկղի խնձորները 4 կիլոգրամով ավելի են, ընդհանուրը 64 կիլոգրամ է։ Դրա համար ընդհանուրից 64-ից հանել ենք այդ 4-ը, որպեսի հավասարվեն երկու արկղերի պարունակությունները։ Ստացել ենք 60, ապա այդ 60-ը բաժանել ենք 2-ի, որպեսի պարզենք, թե քանի կիլոգրամ խնձոր կա դրանցից յուրաքանչյուրում, ստացել ենք 30, հետևաբար հասկանալի է, որ առաջին արկղում կա 30 կիլոգրամ խնձոր, իսկ երկրորդ արկղի խնձորների քանակը պարզելու համար այդ 30-ին գումարել ենք 4։ Վարժություն 521, Արան ու Աշոտն ունեն 850 դրամ, Աշոտը 50 դրամով ավելի ունի, քան Արան, որքան դրամ ունի նրանցից յուրաքանչյուրը։ Դարձյալ պետք է հավասարեցնենք տղաների մոտ եղած գումարի քանակը, դրա համար 850-ից կհանենք 50, կստանանք 800, ապա 800-ը կբաժանենք 2-ի, որպեսի իմանանք, թե տղաներից յուրաքանչյուրի մոտ որքան դրամ մնաց, կստանանք 400, արդեն պարզեցինք, որ Արան ունի 400 դրամ, և գիտենք, որ Աշոտը 50 դրամով ավելի ունի, հետևաբար 400-ին կգումարենք 50 և կստանանք 450 դրամ, Աշոտն ունի 450 դրամ։ Երկրորդ դասարանում սովորում է 65 աշակերտ, տղաները 5-ով ավելի են աղջիկներից, քանի տղա և քանի աղջիկ է սովորում այդ դասարանում։ Դարձյալ 65-ից կհանենք 5, որպեսի տղաների և աղջիկների քանակները հավասարվեն, կստանանք 60, 60-ը կբաժանենք 2-ի, կստանանք 30, մենք իմացանք, որ աղջիկների քանակը 30 է, տղաները նրանցից 5-ով շատ են, հետևաբար 30-ին կգումարենք 5 իմանալու համար տղաների քանակը։ Վարժություն 522, թվերը տեղադրի շրջանակների մեջ, սլաքը փոխարինում է մեծի նշանին։ Դարձյալ պետք է գտնենք, թե որ շրջանակից են դուրս գալիս բոլոր սլակները, սակայն այդ շրջանակը չի ընդունում ոչ մի սլակ։ Առաջին և ամենամեծ շրջանակը կանաչն է, նրանից դուրս է գալիս 2 սլակ, սակայն կանաչը չի ընդունում ոչ մի սլակ։ Կանաչ շրջանակում կգրենք 324516։ Երկրորդ տեղում մեզ մոտ դեղին շրջանակն է, դեղին շրջանակում կգրենք 252658։ Նարնջագույն շրջանակն է, նարնջագույն շրջանակում կգրենք 35467։ Չորրորդ տեղում կապույտ շրջանակն է, կապույտ շրջանակում կգրենք 3006 թիվը, նախավերջին տեղում մանուշակագույն շրջանակն է, դրանում կգրենք 18 թիվը և վերջին տեղում սպիտակ շրջանակն է, դրանում կգրենք 7 թիվը։ Վարժություն 523, աստղանիշը փոխարինիր այնպիսի թվանշանով, որ ստանաս անհավասարություն։ 2587-ը փոքր է, 2594-ից, 63025-ը մեծ է, 63015-ից, գրում ենք 0, 249516-ը մեծ է,
248159-ից B տարբերակում 2517-ը մեծ է 2504-ից գրում ենք 0 63825-ը փոքր է 63915-ից 240516-ը փոքր է 241159-ից Աստղանիշի փոխարեն գրում ենք 0 Վարժություն 524 Շարունակիր արտահայտել նշված միավորներով Առաջին օրինակը տրված է մետրը սարքել ենք կիլոմետր եւ մետր 78624 մետրը հավասար է 78 կիլոմետր 624 մետր 4050 մետրը հավասար է 4 կիլոմետր 50 մետր Բ տարբերակում կիլոգրամը արտահայտում ենք տոննայով եւ կիլոգրամով 35608 կիլոգրամը հավասար է 35 տոննա 608 կիլոգրամ 8004 կիլոգրամը հավասար է 8 տոննա 4 կիլոգրամ